Ja, veres. Իմ մարդիկ շատ լավ են աշխատում վրան։ Ամեն ինչ լավ առաջակրում։ Ինչ որ բան են պարզել։ Են էլ ինչ են պարզել վրան։ Հատե թուղթը հանի մի հատ նորից հասկանանք ինչ է կատարվում է։ Չէ, շնորհակալություն, Բելլա ջան, ոչ մի բան պետք չի։ Ինչ է, արդեն սկսել եք ձայնագրություններ անել։ Անհրաժեշտության դեպքում վրա ամեն ինչ էլ անում եք։ Դե լսի։ Դավ, մենք այդ մարդուն անպայման պիտի գտնենք։ Այդ Բարսեղյանին։ Լավ, սպասի, մի հատ նորմալ հասկանանք ինչ է կատարվել։ Լսի կարդում։ Վերը նշված գիտահետազոտական ինստիտուտի ավագ գիտաշխատող Ռոման Բարսեղյանը վերջին տարիների ընթացքում պարբերաբար գաղտնի տեղեկություններ է վաճառել գիտական սիմպոզիումների պատրվակով հաճախակի խորհրդային միության տարածքում գործած ամերիկացի գիտնական Ջենիֆեր Բրաունին։ Վերջինս ըստ նախնական տվյալների նույնինքը ամերիկացի լրտես Դայան Գրիգին, որը դեռ 1970-ից հետախուզվում է Սովետական Միության Պետական Անվտանգության Կոմիտեի կողմից։ Ապացուցված է, որ Ռոման Բարսեղյանը տեղեկությունները հաղորդել է ոչ անձամբ, նրա և Ջենիֆեր Բրաունի մեջ միջնորդ է եղել։ Վրեշնու։ Լսի, լսի, դու շարունակությունը լսի։ Միջնորդը ըստ նախնական վարկածի սրճարաններից մեկում աշխատող մի հղի մատուցողի։ Վերջինիս ինքնությունը հաստատված չէ։ Բռնում է Դավ, ամեն ինչ է բռնում, հենց այդ ժամանակ մաման հղի է եղել։ Աստորեն այդ մատուցողին մամատ է եղել ինգա։ Հա, այդպես է ստացվում։ Ուրեմն մաման ժամանակին ամերիկացի շպիոնին ինֆորմացիա է տվել։ Հլը հետոր։ Աստորեն այդ մատուցողին մամատ է եղել ինգա։ Հա, այդպես է ստացվում։ Ուրեմն մաման ժամանակին ամերիկացի շպիոնին ինֆորմացիա է տվել։ Դավ, ստացվում է, որ պապան էլ է իմացել դրա մասին։ Չգիտեմ ինգա, այդ արդեն չեմ կարա ասեմ։ Մենք պիտի այդ Ռոման Բարսեղյանին գտնենք, մենակ ինքը կարող է մեզ պատմել ամեն ինչի մասին։ Ինգա, եթե այդ ժամանակ այդ ամեն ինչը բացահայտվել է, ուրեմն այդ Բարսեղյանը հիմա կամ պիտի փախած լինի Հայաստանից, կամ էլ բանտում։ Հա, հնարավոր է, բայց մի րոպե, այստեղ գրված է, որ գիտահետազոտական ինստիտուտի աշխատող է եղել։ Փաստորեն այսպես կարելի է գտնել։ Հնարավոր է գոնե պարզել, թե ինչ է եղել այդ մարդու հետ ինգա։ Կոգնես, չէ՞ ինձ Դավ։ Կոգնեմ ինգա, բայց հիմա քեզ պիտի տուն տանեմ արդեն, շատ եղավ մի օրվա համար։ Մտածի էլի ոնց գտնենք այդ մարդուն, ինչքան շուտ այդքան լավ։ Մնացած արդեն հետաքրքիր չի։ Այս արդեն լրիվ ուրիշ բան, հա, այս արդեն լուրջ է։ Լսեք, ինչ եմ ասում, տղեկ, եկեք այդ Ղազարյանին գողնակ տանենք, մի տեղ փագենք, այնքան տպենք, մինչև խելքը գլուխը գա։ Էլի սկսեցիր է դու։ Հա ինչ, ներսես, այդ մարդու հետ ուրիշ ձև խոսալ չի նմախվել։ Բայց այդ սուրելը, որ ձեռը զանգի, այդ տղեկ, շանորեն եմ կցելու ես դրան։ Լավ էլի, տղեկ, վերջացրեք, կարո՞ղ դուք վայելենի չեք։ Եկեք մենք հասկանանք ինչ ենք անելու։ Հա, լավա, որ ես տղեկ։ Նստի, մամ ջան։ Այսօր Բաբկինչի ծանոթի հետ խոսեցի։ Ինչ ծանոթ։ Սոս Բաբկինչի ոստիկանությունը ծանոթում էր, տվյալները ունեի։ Այսօր զանգահարեցի, խոսեցի հետը, խոստացավ, որ Վահանի հետ ինձ հանդիպում կնշանակեն։ Ոնց թե, մենակ հանդիպում։ Բա էլ ինչ, չէ որ ես այդ մարդուն չեմ ճանաչում։ Բա երբ ես գնալու մա։ Մի քիչ հետո։
լսի վերջ, կարաս ես գործի մեջ խորանաս, արձես այդ Բարսեղյան նովա, ինչա, ուրա հիմա, այդ մատուցողույին իրոք Ղազարյանի կիննա թե չէ։ Հավրամ, անպայման կպարզը, բասենց զիլ որսը, ձերներից ես հո բաց չենք թողնելու։ Վահանիտ, ինչ նորություն ունես։ Այնքի հետ խոսացի, ասեց ոչ մի բան էլ չկա։ Հետո։ Գասպար, դու ինչ-որ զինվորական բարեկամ ունեիր, չէ։ Հա, կերիս էր։ Կերիտ։ Հա, իմի չարից ասեմ, ինքը, ինքը պատերազմի մասնակցել է, մայոր եղե, հրամանատար, դու պետի տենայիր իչքան մեդալ ուներ, բայց ինչ ես հարսնում։ Հեյ, չուղակի։ Կներ ես։ Ալո, ահա, ոնց ես, նորմալ ամեն ինչ։ Լա։ Ասում սի չես հարսնում։ Են որ միատ դերթի մեջ հոտված կարթացի շատ հետաքրքիր։ Ուղակի հետաքրքիր է։ Ինչ հոտված զավում։ Ինչ-որ գիտաշխատողի մասին էր, որը 70-ականներին ինչ-որ գաղթի ինվորմացիայ է ծախել արտասամանցիներին ու բրնվել է։ Հա, ես տենց ինչ-որ պատմություն հիշում եմ։ Դու գիտես Սովետի ժամանակ հետ ինձ սենսացիա էր։ Հա, պատկերացնում եմ։ Լսի, Գասպար, քերիտ էլ կարա, չէ՞ տենց ինչ-որ բաներ իմանար։ Իհարկե, ամեն ինչ հնարավոր է, բայց թե Աստված հոգին լուսավորի։ Սպասի, այդ դու ինչ ես տենց հետաքրված։ Լսիլը, դու քո քերունգերին ճանաչում ես։ Դեր կարող ես ինձ բացատրես, ինչ է քեզ այդ ամեն ինչը տենց հետաքրքրում։ Ես պետք է այդ մարդու մասին ինֆորմացիա հավաքեմ։ Ո՞ր մարդու մասին։ Դե այդ շպիոնի էլի, որ բռնվել է։ Ինչի համար դավը։ Չեմ կարա ասեմ, Գասպար։ Հիմա չեմ կարա ասեմ։ Ուրիշ հարցեր մի դուր, հա։ Բայց ինչ հետաքրքիր մարդ ես դավը։ Ուրիշ եմ ասում, մեկ տեսար նս պորտաբույցի պես ֆրֆրում ես, անհասկանալի մեկ տեսար թողնում գնում ես Ռուսաստան։ Ինչ եմ անում։ Հա, ես նրանցից երկուսին ճանաչում եմ։ Այդ 70-ական թվականներին երկուսն էլ լավ պաշտոնի են եղել։ Հա, իմիջալուց դրանցից մեկը էլ ոնց որ ԿԳԲ-ում աշխատել։ Ինձ թվում է ինքը ինչ-որ բաներ հաստատ կիմանա։ Ինձ կտանը շատ մարդու մոտ հետը խոսեմ։ Ես քեզ ոչ մի տեղ չեմ տանի։ Բայց ինչի՞։ Դա որովհետև չեմ ջոգում, թե դու ինչ ես ուզում։ Մինչև չասես, ես ոչ մի բան չեմ ասի, հասկացա՞ր։ Մի ասա, հիմա պատերազմի վետերաններից այնքան քչերն են մնացել, որ ես կգտնեմ։ Ահ, է գտի, ես կգտնեմ։ Ոտ, քեզ ինչի ա թվում, որ այդ պատերազմի վետերանները պետք է այդ չեքիստի մասին ինչ-որ բաներ, ինչ-որ տեղեկություններ իմանա, մի քիչ բան արա։ Ասում են այդ մարդը ռազմական գաղթի ինֆորմացիա է հաղորդել, Գասպար։ Ինչ ինֆորմացիա, Դաբո։ Գասպար, մենք ստեղ ինչ գիտահետազոտական ռազմական ինստիտուտ ենք ունեցել։ Ոչ մի ռազմական ինստիտուտ էլ չենք ունեցել, Դաբո։ Ու ես մի բան եմ ուզում հասկանամ, դու ինչի ես քիթդ խոթել այս 20 տարվա պատմության մեջ, հա։ Չեմ կարա ասեմ, Գասպար։ Բառայժմ չեմ կարա ասեմ։ Չես ուզում մի ասել, դա արդեն քո գործն է։ Խնդրում եմ, Գասպար։ Մենակ մի բան կարամ ասեմ, որ այս հարցը իմ համար շատ կարևոր է։ Դավիթ, սիրտս վկայում է, որ դու շատ փիս պատմության մեջ ես խրվել։
օգնի էլի։ Փորձեմ։ Չնայած ինձ թվում է հիմա քերուն գեներ շատ-շատ արդեն կենթանի էլ չեն։ Ոչինչ, դու ինձ ասա իրանք որտեղ են ապրել։ Ես կփորձեմ ինչ-որ տեղեկություններ իմանալ։ Այ դավո, դավո։ Լավ։ Մի բան կանենք։